ճանապարհի փոփոխության պայմաններում Ադրբեջանը այդ ժամկետից 2-3 օր առաջ փաստացի եկել է եւ մեկնարկային առումով առավելություններ ստանալով դիրքավորվում է։ Ինչով է պայմանավորված սահմանագծի այդ հատվածում, այդ 100-ից մինչև 300 մետր տարածքների դեպի Հայաստանի Հանրապետություն մխրճվելու հանգամանքը։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը այստեղ ոչ թե առաջնային խնդիր է դրել 100 կամ 200 մետր ավել մխրճում ապահովելը, այլ Ադրբեջանը եկել տեղակայվել, դիրքավորվել է այն հատվածներում, որը իր համար բարենպաստ է, եւ ինչը նրան հնարավորություն է տալու, ինչպես ընթացիկ մարտական հերթապահության իրականացման, այնպես էլ մարտական այլ խնդիրների, իրական խնդիրների իրականացման համար, եւ այստեղ ամենամեծ խնդիրներից մեկն այն է, որ Հայաստանի իշխանությունները պարզապես հղում կատարելով Ադրբեջանի հետ պայմանավորվածությունների, այս դեպքում բանավոր պայմանավորվածությունների, սպասել են մինչև ապրիլի 1-ին, որպեսզի կարողանան իր հետ ձևավորել համապատասխան առաջնագիծը։ Սա այն դեպքում, երբ որ հայտնի է, որ Ադրբեջանը նույնիսկ իր փաստաթղթային գրավոր պարտավորությունը չի կատարում, որ մնաց այստեղ բանավոր պարտավորությունների կամ պայմանավորվածությունների մասին խոսքը նա, եւ այստեղ եկել եւ կրկնվել է նույն այն գործընթացը, որը մենք ունեցել ենք 44 օրյա պատերազմից հետո, երբ Հայաստանի այս իշխանությունները հանձնեցին քաշաթաղն ու քարվաճառը, փաստացի 3 մարզեր՝ Վայոց ձորը, Սյունիքն ու Գեղարքունիքը, այլ հատվածից փաստորեն ունեցան սահմանամերձի կարգավիճակ, այդտեղ չկար բնականաբար առաջնագիծ, եւ ադրբեջանական կողմը այդ ժամանակ շատ ավելի վաղ դիրքավորվեց այդ հատվածում հնարավոր կարևոր բարձունքներում, ինչը հետագայում արդեն տեղյակեք, որ նրա համար պլազդարմ ձևավորեց Հայաստանի նկատմամբ ճնշումների գործադրման համար, ռազմական գործողությունների, ագրեսիայի եւ հարձակումների համար։ Պարոն Աբրամյան, իշխանությունների ինչ վստահություն է ունեցել, որ ադրբեջանական կողմը կպահպանի պայմանավորվածությունները, հատկապես երբ հենց նույն իշխանություններն են խոսում միջազգային մեխանիզմների ներդրման մասին, որպեսզի պայմանավորվածությունների կատարածի ադրբեջանական կողմ, ինչ եք կարծում այս մասին։ Խնդիրը հենց դրանում է, որ չի կարող օբյեկտիվ պայմաններում լինի վստահության մտնոլորտ, չի կարող ձևավորված նրան այնպիսի դաշտ, որի պայմաններում հնարավոր կլիներ ակնկալել Ադրբեջանի կողմից վստահություն, եւ փաստացի որևէ օբյեկտիվ հիմք Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն պարզապես չէր կարող ունենալ։ Եթե այս պայմանավորվածությունների հիմքում կա այլ հանգամանք, որի մասին հանրությունը չգիտի, դա հարցի երկրորդ մասն է, բայց օբյեկտիվ առումով որևէ իշխանություն չէր կարող վստահություն ունենալ, որ Ադրբեջանը այն էլ բանավոր պայմանավորվածությունը կկատարեր։ Պարոն Աբրամյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ հատվածը այսու հետ Պաշտպանության բանակի ստորաբաժանման հսկողության տակ չի լինել ԱԱՀ սահմանապահների։ Սահմանապահների ներկայությունը կզսպի այնտեղ Ադրբեջանի սադրակները, եւ ընդհանրապես իրեն կարող է ռազմական գործողությունների ժամանակ ճիշտ, այսպես հակադարձումը ճիշտ կլինի։ Ադրբեջանը փորձում է ճեղքել, հարձակվել, ագրեսիայի դիմել բոլոր այն ուղղություններով, որը ինքը համարում է խոցելի։ Այդ պայմաններում այդտեղ կլինի սահմանապահ զորքերը, կլինի Պաշտպանության նախարարության ներքո գործող բանակային կորպուսները, Ադրբեջանի համար դա որևէ խնդիր չի ներկայացնում, այստեղ հարցը դրանում չէ։ Սահմանապահ զորքերի հետ կապված այս դեպքում դա կարծում տեխնիկական լուծման մասն է, եթե Ադրբեջանը որևէ փուլում նպատակ ունենա Սյունիքի որևէ հատվածում, այդ թվում այն հատվածներից մեկում, որտեղ սահմանապահ զորքերն են, այդտեղից հարձակում իրականացնել, որևէ կաշկանդող բան այդ դեպքում չի ունենա։ Պարոն Աբրամյան, մի կողմից Նիկոլ Փաշինյանը պարբերաբար, երբ իրեն այսպես քննադատում են բանավոր պայմանավորվածությունների համար, դրանք երկում է եւ ասում է որևէ այդպիսի բան չի կարող լինել, մյուս կողմից ԱԱՀ-ի հաղորդագրության մեջ կար պայմանավորվածությունների մասին այդպես դրվակ, սա դուք ասացիք բանավոր, հնարավոր է գրավոր է եղել, ինչպես եք
Եթե եղել է գրավոր փաստաթուղթ, ապա գրավոր փաստաթուղթի մասին նվազագույնը պետք է տեղյակ լինեինք. Եթե կա որևէ փաստաթուղթ, որտեղ ամրագրվել է այդ պայմանավորությունը, ապա դա պետք է հրապարակվի. Իհարկե ժամանակին դուք ճիշտ եք ասում, որ պարզ դարձա, որ Գորիս Կապան ճանապարհը հաստացի գրավոր պայմանավորվածությամբ է տրվել, այո, այդ հետքաշումը, բայց այդ ժամանակ հարության չէր տեղեկացվել, հետագայում դա ռուս ինձարարողների զրույցներից պարզ դարձավ, հետագայում ոչ պաշտոնական փաստաթուղթ հրապարակվեց եւ այլն։ Այսինքն այս իշխանության հայտարարությունի մասով բնականաբար որևէ վստահություն չկա։ Համարի դեպս ես ինքս չեմ հանդիպել, եթե կա այդպիսին պետք է հրապարակի իշխանությունը բանավոր կամ գրավոր պայմանավորվածությունների մասով, համարի դեպս այստեղ իրավիճակը դրանից չի փոխվում, որտեվ Ա. Ադրբեջանը արդեն գործել է եւ Բ. Ժամանակը ցույց է տվել, որ պայմանավորվածությունները Ադրբեջանի դեպքում չեն աշխատում, եթե դրանք կան, նույնիսկ եղել են գրավոր տեսքով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը վկա։ Եվ պարոն Աբրամյան, դուք տեղեկություններ ունեք, ինչ քանակությամբ կամ ինչ շապի տարածքների մասին է խոսքը, որովհետև մամուլում էլ է կապված այդ տեղ գյուղի հատվածում առաջխաղացման, ունեք ինչ-որ տվյալներ կամ տեղեկություններ, ինչ տարածքների մասին է խոսքը։ Ստույգ չեմ կարող ասել, թե ինչ տարածքների մասին է խոսքը, ազգային անվտանգության ծառայությունը որոշակի թվեր հրապարակել է այն ուղղություններում, թե մոտավորապես իշխան մխրճում է եղել Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց այստեղ կրկնում եմ, պետք է մեր ուշադրությունը հատկապես լինի այն հարցում, թե իրականության մեջ Ադրբեջանը այս կամ այն ուղղությամբ ինչ է մխրճվել, որովհետև նա առաջին հերթին լուծել է դիրքավորման խնդիր, իսկ դա, ինչպես արդեն նշեցի, ունի երկու հիմնական նպատակ. Առաջինը իր զորքերի համար ապահովելու, ծառայության տանելու անհրաժեշտ, բավարար պայմաններ, և երկրորդը հնարավոր պլազդարմ ձևավորել հետագայում պլանավորվելիք գործողությունների համար։ Այսինքն Ադրբեջանը իր համար դաշտը նախապատրաստում է, դաշտը նախապատրաստում է բոլոր սցենարային զարգացումների համար, իսկ մնացածը արդեն ժամանակի հարցը։ Լավ, եթե թեմայի կապված հնարավոր է, հա, ազգային անվտանգության ծառայությունը, դուք եւս հա ասում եք, որ հաստատեց, որ ադրբեջանցիների հերթական ներխուժման դեպքի հետ, հա, պաշտոնական հաղորդագրությամբ հաստատել է դրա մասին, եւ ի վերջո ով է պատասխանատու, որ հերթական անգամ մեր տարածքի ներխուժել ադրբեջանցիները եւ որևէ կանխարգելիչ գործողություն չի եղել, եւ ԱԱՀ հաղորդագրությունում ասում են ստեյության սկզբունքն է, որ էսկալացիա թույլ չեն տալույս դրա համար, թույլ չտալու համար են, հա, որ որևէ բան չեն ձեռնարկել։ Հաստացի կա քաղաքական պատասխանատվության խնդիր, թե քաղաքական որոշում կայացվել է, թե չի կայացվել առհասարակ այս իրավիճակում, դա իրի դասավորությունը որևէ ձևով չի փոխում։ Բնականաբար ունենք իրավիճակ, որի պատասխանատուն քաղաքական իշխանությունը եւ բնականաբար Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ այն գործընթացները, որոնք պետք է տեղի ունենային այդ երթուղու փոփոխմանը զուգահեռ, բնականաբար ենթադրում էին քաղաքական կոնկրետ որոշումներ, որոնք չեն կայացվել։ Պարոն Աբրամյան, եւ ես կուզեմ այսօրվա հետ կապ տամ։ Պարոն Աբրամյան, դուք արդյոք կան այդպիսի խոսակցություններ, տեղեկություններ ունեք, որ ադրբեջանցիները անցագետ են փորձում դնել Հայաստան-Ադրբեջան արդեն սահմանը, ոչ թե Լաչինի մասին է խոսքը, հենց Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Նման տեղեկությունների չեմ տիրապետում։ Արցախում իրավիճակը գիտեք, հատկապես վերջին մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում բավականին լարված է պայմանավորված երկու հանգամանքով, առաջինը բավականին ինտենսիվացել են քաղաքացիական անձանց ուղղությամբ կրակահերթերը, երկրորդ Ադրբեջանը հաստացի խախտելով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, միանգամից մի քանի ուղղություններով առաջխաղացում է ապահովել Ստեփանակերտ Լիսագոր ճանապարհի, գրունտային ճանապարհի մի քանի ուղություններով, եւ բնականաբար այնտեղ իրավիճակը բավականին լարվել է, թե նա իր կողմից վերահսկող հատվածում
ինչ գործընթացները այս պահին իրականացնում, այս պահին ես դժվարանում եմ անեմ. Այն, որ Ադրբեջանը հրապարակային ընդհուպ նախագահի մակարդակով հայտարարում է, որ ամեն ինչ անելու է Հայաստանը Արցախին կապող ճանապարհին անցակետեր տեղակայելու համար, դա նոր չէ, բայց ասել, որ այս պահին կոնկրետ աշխատանք է դրա ուղղությամբ արվում, ես այդպիսի տեղեկություններ չեմ տիրապետում։ Պարոն Աբրամյան, խորհրդարանում այսօր միջադեպ գրանցվել դիմադիր և իշխանական պատգամավորների միջև, չգիտեմ ձեր ֆրակցիայից եղել են այդ փակ քննարկմանը ինչ-որ ներկայացուցիչներ, թե ոչ, եթե եղել են կամ եթե դուք որևէ տեղեկություն ունեք, կխնդրեի դրա այդ կապված տեղեկություններ փոխանցեիք, եթե տեղեկություններ չունեք, ընդհանուր առմամբ հայտնի է, որ դիմադիր պատգամավորներից մեկը ծեծել իշխանական պատգամավորի, ամեն դեպքում այդպես պնդում է իշխանական խմբակցության քարտողարը, իր պնդումն է դա, պարոն Աբրամյան, ձեր գնահատականը այստեղի ունեցածին, երկար ժամանակ է, կարծես ձեզ կրթուկներ չկար, ինչու կրկին այս… Որպես հավելում հարցի, Սերյան Օհանյանը քիչ առաջ ասաց, որ ըստեյության այս կոնֆլիկտը հարթվել է, բայց Սիմոնյանը եկել է խմբակցություն և փորձել են այսպես ոստիկաններով, ինչպես ասում են, սկսած բորբոքել այդ վեճը, այս Սյունիքի ֆոնի հետ կապված, այս թեման այսպես թեժ պահելը, ինչու է պայմանավորվում։ Մեր հանձնաժողովից այդ փակ քննարկմանը որևէ պատգամավոր չի մասնակցել, ինքս թեմայի մանրամասներին ծանոթ չեմ, շատ փոքր ինֆորմացիա նոր եմ իմացել և բնականաբար այս պահին չեմ մեկնաբանի, հատկապես երբ որ դուք խղում եք անում իշխանության պատգամավորի պնդումներին, բնականաբար դրանք բացարձակապես իմ համար չեն կարող իմ հանդիսանալ մեկնաբանություն անելուց, իրավիճակը մի փոքր երբ որ պարզ կլինի մանրամասներով, այդ դեպքում կարող ենք մեկնաբանության ներկայացնել, այս պահին առաջնային մտահոգությունը բնականաբար վերաբերում է Արցախի և Հայաստանի սահմանների շուրջ տեղի ունեցող բավականին մտահոգիչ իրադարձություններին, ինքս առաջիկայում կլինեմ մի քանի ուղություններով և փորձեմ նաև տեղում հասկանալ, թե ինչ ունենք և ինչ կարող ենք ակնկալել առաջիկա ժամանակահատվածում։ Դե, անդիմադիր իշխանական խմբակցության ղեկավարը, քարտողարը, պատգամավորները ասում են, որ Վլադիմիր Վարդանյանը վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Ներողություն եմ խնդրում, ես արդեն նշեցի, որ այս թեմայով մանրամասների չեմ տիրապետում, իմ գործընկերների հետ Հայաստան խմբակցության դերևս չեմ խոսել և Հայաստան և իշխանության պատգամավորների հայտնած տեղեկությունները որևէ ձևով չեմ ցանկանում մեկնաբանել, դրանք իմ համար հիմք չեն։